Սիրելի ժողովուրդ, տեսեք մեր սոճիները, որոնք դեռ նոր են իհարկե աճել, եւ ինչ պետք է անենք շաքարային դիաբետիկների, բոլոր շաքարային դիաբետիկների, ես կոչ եմ անում, վերցնեք այսպիսի սոճու մանր, սիրուն այս տերևները նոր աճած եւ տանում եք տուն, ծարցախցիկ պահում, տարին 12 ամիս օգտագործելու նպատակով, ընդամենը 6-7 հատ 200 գրամ ջրի մեջ եւ ձեր առողջության հիմնական գրավականը սա է, այն կարգավորում է ենթաստամոքսային գեղձի վիճակը եւ նաեւ լյարդի ֆունկցիան։ Սիրելի իմ ժողովուրդ, իհարկե պետք է պահեք սննդակարգային դիետա, պետք է քայլեք, պետք է քունը նորմալ լինի, պետք է ստրեսներ չունենաք եւ կարգավորեք ձեր ստամոքսաղիքային տրակտի վիճակը եւ թուրմը խմեք ամեն օր առավոտյան 200 գրամ, երեկոյան 200 գրամ, ժամը 6-ի կողմերը, որպեսզի ձեր շաքարը իջնի արյան մեջ։ Սիրելիներս, ունեք խնդիր ենթաստամոքսային գեղձի, պետք է կատարեք սոնոգրաֆիա։ 3000 դրամ մուծելով դուք արդեն տեսնում եք ձեր օրգանի վիճակը եւ լյարդի ֆունկցիայի վիճակը, նաեւ երկուսը իրար հետ բուժում կատարելուց հետո ձեր խնդիրը վերանում է։ Սիրելիներս, շաքարային դիաբետը բուժվում է։ Դա թամբալ մարդու հիվանդություն է, անոթների հիվանդություն է։ Ունեք նման խնդիր, զանգահարեք 010 500 560։